Բարև ձեզ։ Այսօր պիտի հետևենք շրջանային զարգացումներուն։ Այս առիթով դաղավար հրավիրաձեմ արաբագետ Արմեն Պետրոսյանը, բարի եկածեք։ Ի վերջո, որոնց էր ընդդուի փանալ Աֆղանստանի այս նոր դակնաբը այս դարողությամբ և այս թեժ զարգացումներով։ Գիտեք, որ ռազմական գործողությունները ընթացքի մեջ են, թալիբան շարժումը շատ մեծ նվաճումներ կգադարե։ Ի վերջո, ինչ է այս սցենարը ընդհանրապես։ Շնորհակալ եմ։ Եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ այս վերջին սրացումները, լարվածությունը և նման մասշտաբի ուրեմն ռազմական գործողությունները սկսվեցին այն բանցից, Միացյալ Նահանգները հայտարարեց, որ մինչև սեպտեմբերի սկիզբը դուրս է բերելու իր ողջ զորակազմը և նաև ՆԱՏՕ-ի գործընկերները ևս դուրս, այսինքն ՆԱՏՕ-ն ևս դուրս է բերելու, ապա կարելի է զուտ այս տեսանկյունից դիտարկելով, որ գործընթացը միանշանակ ձեռնտու է առաջնահերթ հենց Միացյալ Նահանգներին և ՆԱՏՕ-յական գործընկերներին։ Եվ միաժամանակ մի քանի հարթություններում, նախ ներամերիկյան, ապա նաև ուրեմն տարածաշրջանային, գլոբալ տարածաշրջանային, ներամերիկյանի վրա այդքան չկենտրոնանք, որովհետև և Միացյալ Նահանգների նախորդ նախագահ Դոնալդ Թրամփը և նաև Ջո Բայդենը իրենց նախընտրական արշավներում քարոշության ընթացքում նշում էին, որ Միացյալ Նահանգները պետք է դադարեցնի իր արտաքին այդ մասնակցությունը տարբեր հակամարտություններին, և տեսանք, որ որոշակի գործընթաց տեղի ունեցավ, այսինքն նույն այս գործընթացը սկզբնավորվեց դեռևս Դոնալդ Թրամփի կառավարման ժամանակահատվածում, իսկ Ջո Բայդենը, որը հնարություններ դադարեցնելու կամ չեղարկելու Թրամփի վարչակազմի որոշումը, ավելին նշեց հստակ ժամկետներ, մի փոքր շեղվելով իհարկե Թրամփի վարչակազմի նախանշած ժամկետներից, և այս գործընթացը ի վերջո գնում է հանգուցալուսման, և զուգահեռաբար պետք է նշել, որ նույն պրոցեսն էլ տեղի ունենում Իրաքում, որովհետև այս երկու երկրներում Միացյալ Նահանգներ ուներ ռազմական ներկայություն և միջամտություն ներքին գործընթացներ, Իրաքում էլ մինչև ընթացիկ տարվա ավարտ է Միացյալ Նահանգները դուրս բերելու մնացած սահմանափակ զորակազմը։ Սա ներամերիկյան տեսանկյունից, իսկ արդեն տարածաշրջանային և աշխարհակահական տեսանկյունից դարձյալ Միացյալ Նահանգներին ձեռնտու է ստեղծված իրավիճակը, հաշվի առնելով աշխարհակահական իրավիճակը, որոշակի սրացումները, լարվածությունը Միացյալ Նահանգների և նրա աշխարհակահական հակառակորդների մրցակիցների միջև, և Աֆղանստանի տեղը, աշխարհագրական տեղը, դիրքը, որը ուղղակիորեն թիրախավորում միաժամանակ Միացյալ Նահանգների առանցքային ուրեմն հակառակորդներին, դա Իրանն է, Ռուսաստանի Դաշնությունն է, Չինաստանն է, որովհետև ուրեմն Աֆղանստանը սահմանակից է կամ նրա սահմանները առնչվում են նշածս երեք երկրների, ուրեմն երկրներին, և միանշանակորեն այստեղ ձևավորված իրավիճակը, պայթյունավտանգ իրավիճակը և հատկապես այն տրամաբանությամբ, որով այսօր գնում է, այսինքն միանշանակ գնում է ներքին զինված հակամարտության կամ քաղաքացիական պատերազմի տրամաբանությամբ, և կանխատեսվող ապա անկայուն իրավիճակը միանշանակորեն սպառնալու է նշածս դերակատարներին, ինչը կկրկնեմ բխում է, ուղղակիորեն բխում է Միացյալ Նահանգների շահերից։ Գիտեք, ուշագրավ այն է, որ մինչև 3 ամբողջ աշխարհի կողմը թալիբան շարժումը կհամարվեր հապեկչական խմբավորում, այսօր այդ զորամիավորումը կմոտենա մայրաքաղաք Քաբուլին, արդյոք այս քեդնի զարգացումները ինչ-որ օրինականություն պիտի տան այս մարտոց, ի վերջո երկար տևած դարիները յետք իրենց երազը իրագործելու որն է Աֆղանստանը դարձնել վիլայետ կամ իրենց իշխանությունը դարձնել օրինական, կա այդ դրվածքը։ Գիտեք, շատ կարևոր հարց է սա իրականում, և առաջին գերտերություններից մեկը, որը թալիբանին համարում էր ահաբեկչական, ուրեմն Միացյալ Նահանգներն էր, և հենց Միացյալ Նահանգները անցած տարվա ընթացքում նախաձեռնելում Դոհայում բանակցություններ ուղիղ թալիբանի հետ, կարծես թե կրկնում է այն ավանդույթը, որ որևէ դերակատարի
որևէ ոչ ֆորմալ դերակատարի խաղացողի ահաբեկչական պիտակավորումը ընդամենը քաղաքական տվյալ հա ժամանակահատվածի շահերից է բխում, այսինքն երբ որ Աֆղանստանը նոր նախաձեռնվում էր այս ուրեմն ինտերվենցիան, այն ժամանակ ձեռնտու էր, որպեսզի թալիբանը ճանաչվեր ահաբեկչական, հա, եւ միջազգային լայն հակաբեկչական կոնսոլիդացիա ձևավորվեր թալիբանի դեմ, բայց երբ որ 20 տարի անց նույն միացյալ նահանգները չկարողացան, նրա գործընկերները նատոյական չկարողացան ի վերջո կարգի բերել իրավիճակը Աֆղանստանում, ստիպված են բանակցելու, իսկ երբ որ գերտերությունը բանակցում է որևէ, իդեպ դա միայն միացյալ նահանգներին էլ չի վերաբերում, նույն Ռուսաստանի դաշտությունը եւս ճանաչել է ահաբեկչական, ընդամենը 1 ամիս առաջ Մոսկվային դարձել բանակցում, այսինքն իրավիճակը որևէ երկրի ներսում, որևէ կազմակերպության, որևէ խմբավորման հնարավորությունները եւ որը որ կա, որն է ամենակարևորը, այդ կազմակերպության գործունեության աշխարհագրական արյալ հանդեսացող շրջանում բնակության աջակցությունը հիմք է ծառայում նրա համար, որպեսզի որևէ կազմակերպություն այլևս այդ կազմակերպությունը այլևս դադարի դառնալ ահաբեկչական, նույնը կա պաղեստինյան խմբավորումների դեպքում եւս կարող ենք ասել, չէ՞, եթե հիշում եք արաբ-իսրայելական հակամարտության շրջաններում պաղեստին դիմադրության ճակատի բազմաթիվ խմբավորումներ համարում էին ահաբեկչական, բայց երբ որ սկսվեց իսրայելի հետ բանակցությունները, հանկարծ աշխարհը մոռացավ, որ այդ կառույցները ճանաչները ահաբեկչական։ Հիմա նույնն էլ Աֆղանստանի պարագայում է, թալիբները միանշանակորեն իրեն ցույց են տալիս եւ ապացուցում են, որ ոչ միայն իրենցից ծանրակշիռ ուժ են ներկայացնում, այլև ունեն աֆղանցի ժողովրդի մի հսկայական հատվածի աջակցությունը, որը նրանց բավարար լեգիտիմության հիմք է տալիս եւ միջազգային դերակատարներին ստիպում հաշվի նստել այս իրողության հետ։ Այնպես որ միանշանակ է, որ գործընթացների նման ընթացքը պարզապես այլընտրանք չի թողնելու, քան ճանաչել տալիբների առնվազն հավասար հավակնություններն ու իրավունքները վաղվա Աֆղանստանում, որոշակի կառավարական լծակներ ունենալու, եթե քաղաքական բանակցության տրամաբանության մեջ գնա գործընթաց, իսկ եթե ռազմական լուծման ճանապարով, ապա միանշանակ է, որ տալիբները առնվազն վերջին զարգացումներն էլ ցույց են տալիս, որ տալիբներն ունենալու են հաջողություն եւ չի բացառում, որ իշխանության զավթում տեղի կունենա եւ դարձյալ աշխարհը պետք է հաշվի նստի այդ իրողության հետ։ Այս բոլորի լույսի տակ մենք քանի շաբաթ առաջ շատ թեժ օրագարկ էր քննարկում էր, թե արդյոք Անկարա ուժեր պիտի ուղարկե Կաբուլի օտանավագայան, որովհետեւ ՆԱՏՕ-ի ամրոցները մեկը կհամարվեր մինչև այս ռազմական գործողություններուն ծավալումը, այսօր չի խոսվիր այդ մեկը, ինչ կգարձեք Թուրքիան կերտա այդ վտանգին կամ կխուսանավե, մանավանդ որ ամերիկյան գարձիկ մնալ գա, որ ՆԱՏՕ-ի անդամ երկիր որպես Անկարան պետք է ներգալ այդտեղ, ինչ կսպասենք։ Գիտեք, Թուրքիան հաշվի առնելով գործող վարչակազմի բավականաչափ հավակնոտ հերատես ուրեմն քաղաքականությունը, մշտապես փորձել է օգտվել տարբեր տարածաշրջաններում ստեղծված իրավիճակից, առիթներից, իր ներկայություն ունենալու, հետագայում էլ նաև դիրքերն ամրապնդելու։ Հիմա երևի թե այս հաղորդման ձևաչափում չենք հասցնի խոսել Թուրքիայի նպատակների մասին, բայց կարող եմ վստահաբար ասել, որ Թուրքիան հանդես գալով հենց Կաբուլի օտանավակայանը վերահսկելու առաջարկությամբ Միացյալ Նահանգների հետ, որոշակի երկկողմ հարաբերություններում որոշակի հաղթաթղթեր ստանալով, այս որոշման իրականացման ճանապարհին կանգնեց որոշակի խնդիրների առջև, եթե ՆԱՏՕ-ական գործընկերների այս աֆղանական հիմնախնդրում դերակատար ունեցող այլ դերակատարների հետ կա որոշակի փոխհամաձայնություն, որտեղ չմոռանաք, որ Կաբուլի օտանավակայանը հաշվի առնելով Աֆղանստանի աշխարհագրական
դիրքը հանդիսանում է, հանդիսանալու է նաև հետագայում որպես դարպաս, հա, դեպի Աֆղանստան։ Եվ այն երկրները, որոնք այսօր դուրս են բերում իրենց զորակազմը եւ շարունակում են իրենց դիվանագիտական ներկայությունները պահել Քաբուլում, կանխատեսող անկայության պայմաններում նրանց պետք է որոշակի անվտանգ ճանապարհ սեփական քաղաքացիներին դուրս բերելու։ Եվ այս առումով Թուրքիայի առաջարկը ընկալելի էր, բայց ամբողջ խնդիրն այն է, որ տալիբների համար, եթե աֆղանական կառավարությունը եւս հաշվի առնելով համախոհությունը Միացյալ Նահանգների կանխավ տվել իր համաձայնությունը, ապա ամբողջ խնդիրն այն է, որ տալիբները չեն համաձայնում Թուրքիայի ներկայությանը։ Ինչ է սա նշանակում, երբ որ տալիբները պահանջում են բոլոր, ուրեմն, օտարերկրյա ուժերի դուրսբերում, նրանց համար որևէ տարբերություն չկա, դա Միացյալ Նահանգների, հա, ամերիկացի զինծառայող է, թե թուրք, այսինքն նրանց պետք է որպեսի որևէ օտարերկրյա զինծառայող այստեղ ներկայություն չունի, անգամ տալիբների և տվյալ պետության փոխհարաբերությունները հաշվառում։ Չմոռանանք, որ վերջին առնվազն 1-2 ամիսների ընթացքում Թուրքիայի իշխանությունները բոլոր մակարդակներով ծիրաշահում են տալիբներին, փորձում են երկկողմ համաձայնության հանգելու, որը չի ստացվում, որովհետև դա կկրկնեմ, դուրս է կամ վտանգում է, վնասում է տալիբների սկզբունքայնությանը, որովհետև նա այդ նույն սկզբունքայնության շնորհիվ է, որ նրանք կարողացան հաջողության հասնել հենց Աֆղանստանին է ներսում, այսինքն զիջումը Թուրքիային որոշակյորեն Սասանի նրանց դիրքերը երկրի ներսում։ Եվ սա է պատճառը, որ Թուրքիայի համար զգալիորեն բարդացել է այս պայմանավորության ի կատարածում, բայց քանի որ ընթանում է գործընթաց, մենք տեսնում ենք նաև Թուրքիայի կողմից բարբերական գործողություններ, հա, այդ որոշումնի կատարածելու տարաբնույթ բանակցություններ, Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաների կողմից այցելություններ, օրինակ այս օրերին Պակիստանում է գտնվում Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը, վստահաբար բանակցությունների մի կողմ թողնելով այս երկու երկրների միջև սերտ համագործակցությունը, վստահաբար քննարկվող կարևոր խնդիրներից մեկն էլ հենց Աֆղանստանում ստեղծված իրավիճակն է, եւ հաշվի առնելով նաեւ որ Պակիստանը որոշակի ազդեցություն ունի տալիբների վրա, չի բացառում, որ Թուրքիան փորձում է նաև Պակիստանի միջոցով, ուրեմն, ի կատարածել այդ հնարավորությունը, որը տրված է Թուրքիային, Քաբուլի օդանավակայանը վերահսկել, բայց կրկնեմ, սա բավականաչափ վտանգավոր արկածախնդիր անգամ որոշում է, եւ եթե այնուամենայնիվ Թուրքիան առանց տալիբների համաձայնության, ուրեմն, ստանձնի օդանավակայանի պաշտպանությունը, ապա չի բացառում, որ երկիրը ներքաշվի բավականաչափ տևաչափ տևական եւ վտանգավոր նոր արկածախնդրության անգամ հակամարտության մեջ։ Բարին միդի ուզեի խոսինք Լիբանանի մասին, որովհետեւ շրջանային գդրվածքով եւ մեզի հատկապես հայերուս գետակրկրե եւ թեժ զարգացումներ կան այնտեղ, դարիմ անց բայթում են իդ քաղաքական ամուլ վիճակ, տնտեսական ահավոր դակնապ, դեպի ուր գերտա Լիբանանի եւ այն շուշտ կառավարություն կազմելու լուրջ խնդիր։ Գիտեք, ցավոք սրտի պետք է պարզապես արձանագրենք, որ ոչ թե Լիբանանը անդունդի եզրին է, այս կարևոր երկիրը մեզ համար այսքան բարեկամական երկիրը, այսքան հարազատ երկիր, այլ արդեն իսկ գլորվում է դեպի անդունդը։ Սա չափազանց կարևոր իրողություն է, որ պետք է փաստենք։ Լիբանանը զոհ է գրնում ինչպես երկրի ներսում տարբեր խմբավորումների միջև մրցակցության, այնպես էլ երկրի շուրջ եւ ամբողջ տարածաշրջանում ընթացող հակամարտության, նույն Միացյալ Նահանգներ Իրան, Իսրայել Իրան, հա, եւ այս բոլոր գործընթացների ազդեցությամբ, հետևանքով այսօր այս երկիրը կանգնել է մի փակուղային իրավիճակում, երբ մեկ տարի է չի կարող ձևավորել կառավարություն, տնտեսական վիճակը բոլոր միջազգային կառույցների գնահատմամբ վատթարն է, ամենավատթարների շարքում է վերջին 150 տարվա կտրվածքով, առողջապահական վիճակը, ներքաղաքական վիճակը, ներքին անվտանգության խնդիրը, որովհետև դարձյալ դեռևս 19 թվականից սկսած ցույցերը
պարբերաբար թեժանում են տարբեր պատճառներով եւ իհարկե այս վերջին մի քանի շաբաթների ընթացքում տեսնում ենք Իսրայելի կողմից դարձյալ արդեն երկրի սահմաններին իրավիճակի հավելյալ լարվածություն, որը եւս է պայմանավորված է եւ ներլիբանանային իրողություններով եւ տարածաշրջանային իրողություններով։ Այսինքն այն ողջ այս նշածս հա խնդիրների համադրությունը այսօր հանգեցրել է մի բավականաչափ բարդ վիճակի եւ ես իհարկե կդժվարանամ ասել, թե կհաջողի նոր վարչապետ Միկատեին ձևավորել կառավարություն եւ որոշակի գոնե կարճաժամկետ հեռանկարում, գոնե կարճաժամկետ ինչ որ լույս վառել այս երկրի համար Բրգուտյան կառավարությունը, այո, որովհետեւ գիտեք այս կառավարության հետ մեծ հույսեր կապել էլ ժամանակ չկա, պարզապես մենք գիտենք, որ հաջորդ տարի ուրեմն Լիբանում տեղի ունենալու ընտրություններ եւ սա ընդհանրապես անցումային ինչ որ կառավարություն ունելու ձևավորվելուց հետո, որը ընդհանրապես կարողանալու է միջազգային կառույցներից որոշակի գումարներ բերել եւ օրակարգային մի շարք խնդիրներ լուծել։ Իսկ երկարաժամկետ հեռանկարով այս կառավարությունը հազիվ թե կարողանա ինչ որ խնդիրներ լուծել, որովհետեւ կրկնեմ, ընտրությունները, եթե դրանք տեղի ունենան, որովհետեւ մի քիչ էլ կասկածել է դրանց իրականացման հետ կապված որոշակի ուրեմն կանխատեսումներ էլ կան բացասական, այնուամենայնիվ պարզ է, որ այս նոր ձևավորվելի կառավարությունը երկարաժամկետ խնդիրներ չի կարողանալ լուծել, այլ պարզապես իրավիճակային լուծումներ է տալու տարբեր ոլորտներում հասունացած լրջագույն խնդիրներին։ Վերջին հարցս, գիտեք, օրեր առաջ Իսրայել-Լիբանան սահմանին սրացում գոյացավ, արդյոք Իսրայել նոր հարվածի կպատրաստվի ընդդեմ Հզբոլլահի, հատկապես կա այդ սցենարը։ Այդ սցենարը միշտ կա, որովհետև այս Իսրայելի վերջին գործողությունները վերջին մի քանի տարիների միանշանակույն ուղված է իրանական ազդեցություն Իրանից բխող տարբեր սպառնալիքները չեզոքացնելուն, հա, եւ գիտենք Հիզբալլահի նշանակությունը Իրանի համար, եւ առնվազն Սիրիայում այս վերջին օրին նաեւ Լիբանանում, հա, Իսրայելը փորձում է օգտվել ստեղծված իրավիճակից եւ որոշակի հաջողություններ արձանագրել, բայց այս վերջին ծրացում ավելի շատ ես իմ կանխատեսմամբ կամ իմ վերլուծությամբ ավելի իրավիճակային է, ինչով է պայմանավորված։ Առաջինը այն, որ պաշտերակ շոշափելու գուցե եւ նաեւ ազդելու Իրանի միջուկային ծրագրի հետ կապված ուրեմն բանակցություն։ Տեսեք, ներկայում երկու զուգահեռ կարևոր process-ներ են ընթանում։ Լիբանանի ներսում նոր կառավարության ձևավորման գործընթացը, որտեղ Իսրայելը ամեն կերպ փորձ է անում թույլատրել Հիզբալլահի դերակատարումը, կամ անընդհատ Հիզբալլահին դեմ ճնշումներով Միացյալ Նահանգների միջոցով, Ֆրանսիայի միջոցով այնպես անել, խոչընդոտել, որպեսզի Լիբանանում այդպես էլ կառավարություն չձևավորի, որովհետև եթե հստակ խնդիր է դրված վարչապետի առջև, որ մինչև ենթադրենք Հիզբալլահի դերակատարումը չնվազեցվի, մենք ձեզ որևէ աջակցություն չենք տալու, նման պահանջներն էլ ծնելու են հակազդեցություն Հիզբալլահի կողմից եւ Լիբանանի ներսում նրա դաշնակիցների, նույն ԱՈՆ-ի քրիստոնեական կուսակցությունների կողմից, որոնք բավականաչափ սերտ հարաբերություն են Հիզբալլահ, եւ սա թույլ չի տալու ուրեմն կառավարություն ձևավորել։ Սա մեկ, երկրորդը Իրանի միջուկային ծրագրի շուրջ ընթացող բանակցություններն են, որոնք ընդհատվել են վերջին մի քանի շաբաթներին պայմանավորված Իրանում նոր կառավարության ձևավորմամբ, եւ ենթադրվում է, որ առաջիկայում դրանք սկսվելու են։ Իսկ Իսրայելը, հա, որի առանցքային պահանջներից մեկն էլ միշտ եղել է Իրանի կողմից տարածաշրջանում հովանավորող տարբեր խմբավորումների վրա ազդեցության թույլացումը, փորձ է արվում այս նոր բանակցություններում
Հիզբալլահի շուրջ արհեստական մտնոլորտի սրմամբ կրկին նորակարգ դարձնել, վերադարձնել այդ միջուկային նոր համաձայնագրում զետեղել, մտցնել նաև հենց այդ խմբավորումներին ազդեցության դադարեցման հարց։ Այսինքն այս զուգահեռ պրոցեսներն են եւ դրան գումարած ահռելի քարոշչական արշավը, որ իրականացվում է եւ Իսրայելի կողմից եւ նաեւ Միացյալ Նահանգների կողմից, բայց իմ խորին համոզման դա առավելապես իրավիճակային բնույթ է կրում եւ նպատակը զուտ քաղաքական գործընթացների ազդեցությունն է։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։ Հարկելի ագենտիրներ, այսօր շրջանային խնդիրները վերլուծեցինք արաբագետ Արմեն Պետրոսյանի հետ։